իրենց որտա այդպես չէ Թուրքիան 17 տարի մեզ բահել է շրջապակման մեջ հույս ունենալով որ Հայաստանի դնդեցությունը կջլատվի բայց դա տեղի չի ունեցել չի էլ ունենալու այսօր Թուրքիան փորձում է դուրս գալ այն անգույնից որ ինքն իրեն դրել է բայց կարծեք թե ճանապարհը կտել է նա անում է իհաշի մեզ Թուրքիան այսօր ինքը գարիք ունի Հայաստանի հետ սահմանը բանալու Նրանց վրա եվրոպական մեծ ճնշում կա նրանց անդամակցության հարցում։ Թուրքիան այսօր ինքն է ուզում սահմանը բացել, որտեղ նրանք իրապես վախենում են ամերիկյան ադմինիստրացիայի ցեհասպանության ընդունումից։ Թուրքիան այսօր ինքը կարիք ունի, որտեղ իր արևելյան շրջաններում շատ ծանր դնդեցական իրավիճակ է դիրապետում։ Թուրքիան այսօր ինքը պահանջ ունի սահման բացելու, որտեղ ուզում է իր դերն ու դեղը այս տարածաշրջանում բարձրացնի։ Ինքն է ուզում այսօր Հայաստանի հետ սահմանը բացի։ Միշտ հայկական գոմն է զիջումներ անում։ Եթե հայկական իշխանությունները հերադասությունը չեն ունեցել, չմտնելու մի այնպիսի գործընթացի մեջ, որից այսօր չեն կարող դուրս գալ ամբողջությամբ, քոնե ես կարծում եմ նրանք ամեն ինչ պետք է անեն իրավիճակը ուղղելու։ Մենք ընդրանք չունենք։ Այսօր գտնվում ենք բազմության խաչմերուկում։ Եթե նախկինում մեզ համար ճակատագրական փաստաթղթերը ստորագրվել են այ պետությունների միջև, Եվ Հայաստանը եղել է ընդամենը արարգա եւ ոչ թե գոն, այսօր որպես անկախ սուվերեն պետություն մենք մեր ձեռքով ենք ստորագրում մի այնպիսի փաստաթուղթ, որը պետք է որոշի հստակեցնի մեր դերն ու դեղը այս տարածաշրջանում։ Ես ուզում եմ, որ իմ քննադատության հիմքերը բոլորին բարձ լինի։ Ես ուզում եմ, որ մենք Թուրքիայի հետ ունենանք նորմալ հարաբերություններ։ Բայց այս փաստաթուղթը այս փողանթագությամբ չի կարելի ստորագրել։ Առավել ևս այս փաստաթուղթը այս փողանթագությամբ ոչ ոք այլ ժողովրդի մեջ իրավունք չունի ստորագրելու։ Իմ քննադատությունները լսելով որոշ անձիկ ինձ մեղադրում են նախանցախնդրության մեջ։ Ես կարծում եմ սա արվում է որպեսի շեղվեն իսկական փողանթագային քննարկումներից։ Եվ հարցը այս կան բարձրացնելով նրանք ուզում են ընդհանրապես անդեսեն։ Բայց ես ուզում եմ մի խոստով անկյուն անեմ։ Իմ մոտ իսկապես գա նախածախնդրության բահեր։ Բայց ցրկական դիվանագիտության նկատմամբ։ Ես երբեք ռիսկ չէի անի այսպիսի փաստաթուղթ դնել մեր ժողովրդի առաջ։ Ես երբեք այսպիսի փաստաթուղթ չէի ստորագրի։ Եվ վստահեցնում եմ ձեզ, չեմ նախանցում այն մարդուն, որ շուտով այս փաստաթուղթերը կստորագրի։ Շնորհակալություն։